Սոս, դու տեսար ձերանց։ Ամեն մեկը աշխարհով մեկ էր եղել, որ քո համար մի բան արել էր։ Իմ համար չէ, Սարա։ Մեր համար։ Առավել եւս, Սոս։ Եթե դու այնքան անսիրտ ես, որ կարաս նայես ձերանց աչքերի մեջ ու ասես, որ այս ամեն ինչը սուտ է, ես իրանց աչքերի մեջ նայելով չեմ կարա այդ անեմ։ Ու հասկանում եմ, որ այդ կլինի աշխարհի ամենավերջին ստորությունը, որ իրանցից յուրաքանչյուրը իմ համար պատրաստ են լինելու ամեն ինչի։ Մարդիկ նենց են պատրաստվում մեր հարսանիքին, որ դու հասկանում ես, Բելլան իրա ձեռքերով է կարում իմ հարսի շորը։ Կիմա հորքուրը ամեն ինչ կազմակերպել ու լուծել է։ Չգիտեմ, երաժիշտների հարցը, տորթի, հյուրերի, ռեստորանի, անգամ դաշնամուր է պատվիրել։ Այդ մարդիկ իրանց կյանքը թողել են, մեր կյանքն են կազմակերպել։ Ու ես չեմ կարա նայեմ իրանց աչքերի մեջ ու հիասթափացնեմ իրանց։ Ամենակարևորը, Սոս, ես չգիտեի, որ դու ես այսքան լավը։